Ավտոսանընկերությունը, որն ավելի քան 10 տարի գործունեություն է ծավալում ավտոսպասարկման ոլորտում, ընդլայնում է իր գործունեության շրջանակները։ Նոր հասցեում գործող ավտոնորոգման ու յուղման կետը ավտոսիրողներին ներկայացնելով, ավտոսանը մեծացնում է իր սպասարկման ցանցը։ Ավտոսանը հայկական եզակի ընկերություններից մեկն է, որը ներկրում է մի քանի առաջնակարգ ապրանքանիշերի ավտոյուղեր ու հավելանյութեր՝ Bardal, Molly Green և NGN։ Այս բրենդների ապրանքները ժամանակի ընթացքում ապացուցել են իրենց բարձր կարգն ու որակը։ Հայաստանյան ավտոսիրողն ինքն է համոզվել դրանում իր առօրյա երթևեկության և էքստրեմալ վարման պայմաններում։ Ես շահագործում եմ Toyota Magnish-ի մեքենա, որը քշում է էքստրեմալ պայմաններում, մենք քշում ենք off-road, որը մեր Armenian Expedition 4x4 ակումբն է։ Մենք ամեն ամիս գնում ենք եւ մեքենաները շահագործում են մենակ էքստրեմալ պայմաններում։ Մենք ընտրում ենք ամենածանր ճանապարհները եւ մենք մեքենաները չենք խղճում իմանալով, որ մենք լսում ենք ճիշտ յուղ, ճիշտ տեղ եւ մեզ տալիս են որակ, անգլերեն ասած quality, անցած արշավից հետո, որ ես լցրել եմ մեքենայի մեջ անվորակ յուղ, ես ունեցա շարժիչի խնդիրներ։ Ես իմացա Bardal-ի մասին, կարդացի եւ տեսա իր ունակությունները։ Ես դրանից հետո մենակ օգտագործում եմ Bardal-ի յուղը engine-ի համար եւ փոխանցման տուփի համար, եւ դրանից հետո ես չեմ ունեցել ոչ մի խնդիր։ Բավականին ժամանակ օգտվում եմ ավտոսանից, եւ որպես արտաճանապարհային մասնակից եւ որպես մասնագետ օգտագործում ենք Bardal յուղերը շատ ծանր դժվարին պայմաններում, իրանք աշխատում են շատ գերազանց, շարժիչը աշխատում է շատ լավ, մինչ այդ օգտագործում ենք տարբեր որակի յուղեր եւ այդ ժամանակ զգում ենք, որ մեքենան չի աշխատում այնպես, ինչպես որ պետք է։ Բացի Bardal յուղերից ավտոսանընկերությունից օգտվում ենք պայստամասերից, արգելակման կոճղակներից եւ գոհ ենք եւ շատ եւ արտաճանապարհային պայմաններում, որտեղ շատ ենք արգելակում, նրանք աշխատում են շատ լավ, չեն տականում, չեն վնասում արգելակման սկավառակները այս դժվարին պայմաններին, փակվում են բազմաթիվ աշխատատեղեր։ Այսօր ավտոսանը Քոչար փողոցի վրա բացել է մի նոր մասնաճյուղ, որտեղ աշխատատեղեր է ավելացել։ Գաղտնիք չէ, որ Հայաստանում ավտոսպասարկումը զարգանալու հսկայական պոտենցիալ ունի։ Հաշվի առնելով այս հանգամանքը, ավտոսան ընկերության տնօրինությունը որոշում կայացրեց մայրաքաղաքի ամենաբանուկ հատվածներից մեկում բացել սպասարկման նոր կետ։ Ավտոսանը նոր անուն չէ, ավտոոլորտում իր գործունեության online-ի շրջանակներում սա թվով 4 հասցեն է, կարծում եմ նոր որակ կբերի ավտոսպասարկման մշակույթում, հուսանք ամեն ինչ լավ կլինի։ Ավտոսանը ներկրում է 300 ապրանքանիշ շարժիչ ուղեր եւ հավելանյութեր, նախատեսում ենք եւս 100 ավելացնել։ Բոլոր ավտոսիրողներին եւ վարորդներին խորհուրդ ենք տալիս այցելել մեր նորաբացի ուման կետը, որը գտնվում է Հրաչյա Քոչար 198 հասցեում, կարծում եմ գոհ կմնան։ Սպասարկման նոր կետի բացումը այլ նպատակներ էլ է հետապնդում՝ ավելի հասանելի լինել ավտոսիրողների համար եւ հնարավորինս թեթեվացնել ավտոսանի արդեն գործող սպասարկման կետերի ծանրաբեռնվածությունը։ Ավտոսանը բացել է իր տեղ սպասարկման երկրորդ մասնաճյուղը, որտեղ կարող եք փոխարինել ձեր շարժիչի, տրանսմիսիոն յուղերը, ինչպես նաեւ ընթացային մասերը վերանորոգել, ինչպես եւ մյուս մասնաճյուղերում։ Այստեղ նույնպես առկա են ավտոպայստամասերի շատ լայն տեսականի բոլոր մեքենաների համար։ Այստեղ ներկայացված են ամենաբարձր որակի ավտոյուղեր՝ Bardal ապրանքանիշը, Molly Green ապրանքանիշը, NGN-ը եւ մյուս այլ բրենդեր։ Այստեղ աշխատում են միայն պրոֆեսիոնալ եւ երկարամյա փորձ ունեցող վարպետներ, վերապատրաստվել են մեր մյուս մասնաճյուղերում, հիմա աշխատում են այստեղ։ Ինչպես գիտեք, ավտոսան ընկերությունը ունի 10 տարուց ավել փորձ սպասարկման ոլորտում եւ ունենք քաղաքում տարբեր կետեր։ Որոշեցինք Քոչար հասցեում եւս ավելացնել մի կետ, որպեսզի մեր սիրելի հաճախորդներին ավելի հասանելի լինենք։ Բոլոր ավտոսիրողներին, հատկապես ավտոարշավորդներին խորհուրդ ենք տալիս օգտվել այս ընկերության ծառայություններից եւ սեփական փորձով համոզվել, որ ավտոսպասարկման ոլորտում ավտոսանը սահմանել է շատ բարձր նշաձող եւ ձգտում է անընդհատ բարձրացնել սպասարկման որակը։